Cangut Marte Cisiri Laşu Cisiri Laşu Aşık Sirav Marte Urişe Uriş Urişe Uriş Nahan Cangut Marte Cisiri Laşu Cisiri Laşu Aşık Sirav Marte Urişe Uriş Urişe Միայն աշուխ սիրող մարդը կարող էր, այո, մտորել մայրաքաղաքում աշուղական դպրոց հիմնադրելու մասին։ Իսկ առավել կարևորը, շուրջիններին դրա հրամայական համոզիչ ներկայացնել։ Մի խանգարել այլոց բուրաստան միջոգավորումն էր այն շատ մեծ գործի, որ սկիզբ առավ ինուսնականների կեսերին դեռևս մութ ու ցուրտ Երևանում Ֆեյատնովայի անվան այս հիասքանչ աշուղական երգի անսամբլի ստեղծմամբ։ Նպատակն էր վերականգնել Վաղաշակ Սահակյանից հետո մի քիչ անփութորեն անկանոն ձևով ընթացող աշուղական երգի երբեմնի մայքը, բարձր չափանիշները և նորից տանել նրա զարգացումը ավանդական արդեն կայունացած վաղուցի վեր կանոններով։ Այդ գործի նվիրյալը Թովմաս Պողոսյանն էր, ազգային երգի գիտակ, կատարող, հավաքող, ուսումնասիրող, տարածող և ամենակարևորը շատ վճռական և շատ հեռահար նպատակներով աշուղական երգի զարգացման հարցում։ Իմ կյանքի երջանիկ պահերից է այսօր։ Շնորհավորում եմ բոլորիս, շնորհավորում եմ Ջիվանու դպրոցին տասնամյա, շնորհավորում եմ բոլոր ուսուցիչներին, հավատացնում ձեզ, որ նրանք անում են կարելիից ավելին։ Ամենասուղ, ամենանվազ, հազար ներողություն, երբեմն ամենանվազ պայմաններում։ Ես ուզում եմ իմ շնորհակալությունն ու երախտիքը արտահայտել բոլոր այն մարդկանց, ովքեր աջակից ունեցուկ եղան Ջիվանու դպրոցին և ինչու չէ նաև այսօրվա երեկոյին։ Առանձնահատուկ ուզում եմ շնորհակալություն ասել Հայաստանի կրթության և գիտության նախարարության գեղարվեստական դասիրակության կենտրոնի նրա պատվարժան տնօրեն Սամվել Բալոյանին։ Այս ազնվական հայորդու շնորհիվ է, որ Ջիվանու անվան աշուղական դպրոցը գոնե պատսպարվելու և գործելու հնարավորություն ունի արդեն 10 տարի։ Եվ ոչ միայն Ջիվանու դպրոցը, այլ նաև Սայաթնով աշուղական երգի անսամբլը, աշուղագիտական կենտրոնը, հայ աշուղների միությունը։ Շնորհակալություն և յուր անգամ շնորհակալություն։ Երևան Ագաթանգեղոսի անվան փողոց թիվ 3 ճանաչ հասցեի։ Օրնիբուն այս կրթօջախը շնչում է աշուղական երգի կշռութներով։ Այստեղ հայ ոգու ընդգծումով պարզապես ուսուցանում են, թե ինչպես պետք է գուրգուրել ճանապարհ անցած ազգային ավանդույթները, մասնավորապես աշուղական երգը, որը սոսկ բանահյուսություն չէ, այլ ժողովրդական երգի մի ազնիվ երակ, ուղղություն, որը իր պահանջներն ունի։ Եվ դա լավ գիտեն ջիվանիական իմացական նվագները սրտող, թրուբադուրների կյանքի ծալքերը պատանեկան հետաքրքրության բացահայտող Ջիվանու անվան կրթօջախի սամները։
Անթև թրջնիկ է աշուղը, այսօր այստեղ վաղը այլտեղ, դարձող ճախրիկ է աշուղը, այսօր այստեղ վաղը այլտեղ. Այս հիմն երգով են դպրոց հաճախողները երթվում ու մղվում մարդու հոգին վերածնող հայ աշուղական երգերի իմաստուն մտածումների խորքերը։ Նրանցից յուրաքանչյուրի համար երհզորը դավանած ուղին ու աշուղի ճակատագիրը պատվով կրելն է, մեծերի դասերն են պատգամում։ Հենց այդ փափագով ապրեց անդադրում ու քանքարավոր մեծ ուսուցիչ Ջիվանին, ով կարող է դառնալ իմ գործին արգելք, քաղցր լեզու ճարտար ես ունենայի։ Չկամենար Աստված շուտով կյանքիս մահ, ուսմանս պտուղը լիներ բազմաշահ, աշակերտներս դառնային մեկ-մեկ ջահ, ամեն տեղ վառ լամբար ես ունենայի։ Ամեն երգ երկխոսություն է, տպավորիչ կերպարների մեկտեղում, միջավայրի, աշուղի ապրած ժամանակի բացահայտում, աշուղների ներաշխարի փոթորկումների առանցքում հայրենիքն է, բնությունը, ծննդավայրի պաշտամունքը, համակ ուշադրություն դարձած լսարանին, ասում է ժողովրդական արտիստ Թովմաս Պողոսյանը շարունակելով. Երկու տասնամյակ մենք ճանապարհ ենք անցնում և Սայատնովայի, և Նաղաշ Հովնաթանի, Շիրինի, Հավասու, մյուսների հետ, սակայն ուրիշ են Ջիվանու հավատո հանգանակ համոզմունքները, օրինակ՝ «Տուր ձեռքդ ինձ, հայի զավակ, հայ տղա, սիրենք, օգնենք մեկս մեկու, դրանից լավ բան չկա»։ Սա միթե մոռանալու բան է, կամ «Ամեն Արարածից բարձր շքեղ Արարած են մարդիկ, հազար ափսոս բարոյապես չափազանց ընկած են մարդիկ, ոչ աշխույժ, ոչ երանգ ու սեր, ոչ ուրախ ընկերություն կա, չգիտեմ պատճառն ինչ է, որ այսքան տխրած են մարդիկ»։ Հետևյալ մտածումներ հիշենք. «Շուտ կծակի պայծառ արև, համբերե սիրտս, համբերե»։ Ազդարարում և լսողին լավատեսությամբ է տոգորում ձախորդ օրերի մարուրը ճաշակած փիլիսոփա աշուղը։ Չանտեսենք դասականի այսօր արդեն 170-ամյա միշտ ու միշտ արդիական հետևյալ խոհերը. «Հովիկ, Ջիվանուցս լուր տար, թե հարցնի ինձի համար, ասա թե միշտ ձեռին քնար, ազգի համար կանչում է խաղ»։ Թովմաս Պողոսյանի ուսուցանած վարպետության դասերը միշտ են լեցուն փիլիսոփայական խոհերով։ Ես գիտեմ, որ մեր սաներից շատերն են ճակատագրով ընտրում աշուղական երգը»։ Համոզված լսարանին է դիմում Թովմաս Պողոսյանը։ Նմաններին ամբողջ կյանքում չի լքելու սրբազան այն դողը, որը կոչվում է հուզականության բարձրակետ, երբ երգը ավարտից հետո էլ շարունակում է ողանջել ու մարդու հոգին պահել աշուղական չափումների դյութական տիրույթում։ Մեր ինքնությունը հաստատող երգը հանգն ու մեղեդին սիրենք փոխանցողի պարտականությամբ։ Այս մտածումը պետք է լինի երգչի հավատամքը։ Thank you.
Եվ ուրեմն Ջիվանու անվան դպրոցը 20 տարեկան է։ Հսկա մի ճանապարհ։ Այո, 20 տարեկան։ Եվ այդ տարիների ընթացքում որքան է եղել սաների թիվը։ Մոտավոր 2000 երեխա սովորել ավարտել է 20 տարիների ընթացքում։ Այսօր ունենք 16 դասարան։ Ընդհանուր այսօր երևի մի 160 աշակերտ ունենք։ Իսկ շենքային պայմանները բավարարում են այս դեպքում, դե, եթե համարենք, որ սա համազգային նշանակության դարբնոց է։ Նախ այս շենքը կրթության նախարարության մանկապատանեկան գեղարվեստական դաստիարակության կենտրոնն է սա, որի արժանապատիվ երկար տարիների տնօրեն պարոն Բալոյանը Ջիվանու անվան աշուղական դպրոցը առավ իր գրքի մեջ իր ծոցում պահեց, գնահատելով, արժևորելով մեր կատարած աշխատանքը, ըմբռնումով եւ գնահատանքով վերաբերվեց, որ սա աշխարհում միակ հայ աշուղական դպրոցն է։ Պարոն Պողոսյան, երեխաները գալիս են, սովորում են երգել, ճանաչում են մեր դասական աշուղներին, իսկ ստեղծագործողները։ Նախ ասեմ, որ Ջիվանու անվան աշուղական դպրոցը ստեղծվելու օրվանից ունեցավ 3 բաժին։ Այո։ Ստեղծագործական, այո, աշուղական երգի բաժին եւ երրորդը ազգային աշուղական նվագարանների բաժին։ Եվ ստեղծագործական բաժինը ժամանակի ընթացքում վերաճեց ու դարձավ հայ աշուղների միություն, որտեղ մեկտեղվեցին մոտ 40 աշուղներ, բայց վերջին տարիներին նրանցից 10-ը ընդմիշտ հեռացան կյանքից, բայց այսօր էլ ունենք 30 եւ ավելի թվով աշուղներ, ավակ, միջին եւ երիտասարդ սերնդի։ Դուք այդ ժապավենն եմ հիշում պատմական, այնքան եք ոգևորված հիմնադրման օրը, որ կարծեմ, որ հայտարարում եք, մեր աշուղները կերազեին այս նման միջավայրը։ Անշուշտ մեր աշուղները, անցյալի աշուղները ապրել են գյուղերում, քաղաքներում, շատ քչերին են։ Անջատ, մեկ երկուսը միասին, այդպես կամ քչերին է բախտ վիճակվել լինել պալատական աշուղ, ինչպես Սայատնովային, Նախաշ Հովնաթանին, Դավիթ Քեշիշօղլուն, հիմնականում ապրել են գյուղերում մեծ թվով աշուղներ եւ սակավ թվով քաղաքներում։ Այսօր կյանքը փոխվել է, գյուղական աշուղներ համարյա չունենք, մի քանիսն են եւ մեծ մասը ապրում են հիմնականում մայրաքաղաքում, Երևանում։ Իսկ ձեր կարծիքով, որպես գիտակ, ի՞նչն է պատճառը, որ առ այսօր էլ 21-րդ դարում էլ աշուղական երգը այդպես ցնծություն է պատճառում մարդկանց, որովհետեւ համերգներին ներկա ենք լինում եւ տեսնում ենք։ Իմ խորին համոզմամբ աշուղական երգը եւ այս ժանրը հավերժական է։ Ինչու։ Որովհետեւ աշուղական երգը, աշուղը, աշուղ բառը նշանակում է սեր, սիրահար։ Աշուղական երգը նախ եւ առաջ սիրո երգ է։ Սեր հայրենիքի, այո, մայրական սեր, սեր ընտրյալ աղջկա նկատմամբ եւ այլն։ Սեր, սեր եւ սեր։ Իսկ սերը հավերժական է։ Սերը մեղեդի է։ Եվ մեր հավատքն էլ է սեր կոչանում, չէ՞։ Սիրեցեք զմիմյանս։ Եվ հետաքրքիր է, կարծեմ 3-4 տեղ ունեք արդեն մասնաճյուղերը հանրապետությունում, այո։ Այո, մենք մեծ մասնաճյուղ ունենք Վայքի շրջանում, Աշտարակ եւ Թալին քաղաքներում, Հրազդան քաղաքում, Արցախում էլ եք ուզում ունենալ։ Ուզում ենք Արցախում էլ ունենալ, բայց հիմա նոր դասարանները բացվել են Լիբանանում, Բեյրութում եւ Մոսկվայում։ Մոսկվայում դասավանդում է մեր անսամբլի մեներչուհի Սիրանուշ Գալստյանը, Բեյրութում դասավանդում է մեր դպրոցի սան Գարմեն Աճեմյանը, որը ստեղծել է նաեւ Հավասու անվան անսամբլ։ Այնտեղ, այո։ Մի մասնաճյուղ էլ ունենք Սպիտակ քաղաքում, որտեղ դասավանդում է Աշուխ Սահանուշը։ Իսկ
իսկ այս 20 տարիների ընթացքում այդքան սաներ նույնիսկ թիվը հաճախ մոռանում եք շփոթում։ Անշուշտ։ Հայտնիները ովքեր են։ Մեկ անգամ եւս հիշեցնենք հերոստատիտովին։ Ես դժվարանում եմ բոլորի անունները հիշել այս պահին, բայց ասեմ, որ Շանթ հերոստանկերությունը երբ կազմակերպեց ժողովրդական նախագիծը, ամեն տարվա հաղթողների կեսը եղել են Ջիվանու անվան աշուղական դպրոցի սաները։ Թեպետ այդ մասին Շանթ հերոստալիքը լռում է եւ չի էլ ասում, որևէ հաղթող երեխա երբևէ չեմ լսել հաղորդման մեջ ասի, որ ինքը սովորել է Ջիվանու անվան աշխական դպրոցում։ Օթից չնկավ ամեն բան։ Բայց հետո ես երեխային հարցնում եմ, ասում է, որ գիտեք, մենք ասում ենք, բայց երևի հարմար չեն նկատում այդ մասին հերարցակել։ Եվ առաջին ուսուցիչները, որ Շանթում պարապել են երեխաներին, եղել են Սայատնով անսամբլի երգիչները, Մխիթարը եւ Սիրանուշը։ Բայց երբևէ նրանց էլ ոչ ոք չի հիշել, որ նրանք Սայատնովա անսամբլի մեներկիչներ են, ոչ ոք չի հիշել, որ նրանք դասավանդում են Ջիվանու անվան աշխական դպրոցում, բայց ես ուզում եմ հիշատակել հետևյալը։ Նախագծի առաջին շրջանում, առաջին տարին, եթերաշրջան առաջին, հաղթողը Սևակ Ամրոյանն էր, Ջիվանու անվան աշխական դպրոցի սան։ Երկրորդ տարվա հաղթողը Հայկուհի Բաբախանյանն էր, Ջիվանու անվան աշխական դպրոցի սան։ Երկուսն էլ սիրված երգիչներ են։ Եվ շատ ավելին, այնտեղ կա Արմեն Դավթյանը, Էդգարը, շատ-շատերը, որոնք Ջիվանու դպրոցում են սովորել։ Բոլոր տարիների հաղթողների կեսը եղել են Ջիվանու անվան աշխական դպրոցի սաները։ Նրանք երախտագիտությամբ են հիշելու ձեզ այնուամենայնիվ իրենց ամբողջ կյանքում։ Այդպես էլ կա մոռանալ այսպիսի դպրոցի դարբնոցի ավանդույթները եւ սերտած դասերը այստեղ։ Այդպես էլ կա, որովհետեւ Ջիվանու դպրոցում ոչ միայն աշխական երգ են սովորում, այլ նախ դաստիարակվում մեն լինել լավ մարդ, լավ հայ։ Ինձ համար շատ մեծ պատիվ էր, որ Ջիվանու անվան աշխական դպրոցի բացմանը ներկա էին ժամանակի մեր ազգի մեծերը, Սիլվա Կապուտիկյան, Էդվարդ Միրզոյան, Վլադիլեն Բալյան, Ծովակ Համբարձումյան, Շավիղ Գրիգորյան, Սերգեյ Աղաջանյան։ Ինձ համար շատ մեծ պատիվ էր, որ այդ նշանավոր մարդիկ հարգելով, գնահատելով համեստ մշակից ծառայությունները, հավատալով իմ հրավերին ու խոսքին, եկան, մեծարեցին, գնահատեցին, արժևորեցին եւ թեր տվեցին, ինչու ոչ։ Անպայման։ Ես ձեզ ասեմ, որ մեկ երեխայի շուրջ հավաքվում է մի հսկա գերդաստան, հարևաններ, բարեկամներ, նույնիսկ օտար երկրներում ապրող հարազատները ճանաչում են եւ սպասում են նրա ելույթներին, եւ մեր բոլոր դպրոցական համերգները անցնում են լեփ-լեցուն դահլիճներով։ Եվ այնքան խորքով, այնքան սրտանց են երգում երեխաները, ուղղակի երբեմն չես կարողանում զսպել արցունքները։ Իրոք այդպես է, եւ տարիներ առաջ ինձ Մեսրոպ Սրբազանը քննադատեց, ասաց, ես կզարմանամ Թովմաս ասվզդիկները ինչու սիրո երգեր կուսուցանե։ Փոքր երեխային ասում է ուսուցանվում է սիրո երգեր։ Իսկ ես բացատրեցի, որ մենք նրան ոչ սեր ենք բացատրում, ոչ էլ նա իր երգով է ձեզ սեր բացատրում, նա դառնում է արվեստի այդ կոթողը ներկայացնող մեկը։ Իսկ ինչու չենք զարմանում, որ 10 տարեկան երեխան ճատրակով, շախմատով հաղթում է 40 տարեկանին։ Ճիշտ, ճիշտ։ Զուգահեռ։ Այո, ես նույն հարցը տվեցի Սրբազան հորը։ Մաշու
Ջիվանու անվան աշխուհական դպրոցում գործում է նաև աշխուհագիտական կենտրոն, որի աշխատակիցների հետ մեկտեղ մենք հրատարակում ենք այս սքանչելի ասեմ մատենաշարը Գանձարան հայ աշխուհական երգերի, որը մեր հաշվարկներով պիտի ունենա 20 հատոր, սա առաջին հատորն է, և այս ամենը արվում է Ջիվանու անվան աշխուհական դպրոցի և ոչ միայն դպրոցի մեր համայն հայ ժողովրդի համար, որից և օգտվում են Ջիվանու դպրոցի սաները։ Այստեղ առաջին հատորը Սայատնովա խաղեր, երկրորդ հատորը Սայատնովան աշուղների խաղերի մեջ, երրորդ հատորը հանիրավի մոռացված աշուղ սազային, և չորրորդը մեր մեծ ուսուցիչը Ջիվանին երկարանը կոչել ենք հոգսերով լի։ Այս տարին նրա հոբելյանն էր 170-ամյակը և կարողացանք արժանին հատուցելով հատորը հրատարակել։ Եվ հոբելյանական համերգունեցակ և ահա այս կոթողը։ Շնորհավորենք և ձեզ և դպրոցի 20-ամյակին ընդառաջ, Ջիվանու 170-ամյակի առիթով և այս գրքերի առիթով և այսպիսի շեն դպրոց ու մասնաճյուղեր ստեղծելու առիթով։ Իսկապես դպրոցը շատ շեն է, բայց տարածքը շատ սեղմ է։ Մենք չենք տեղավորվում, մի կերպ… Ես նույնիսկ վկա եղա, ինչպես ուսուցիչը երեխաներին պարապելու տեղ չգտավ և ուղարկեց տու։ Այո, ստիպված։ Բայց մի գուցե կարելի է և ընդլայնել տարածքը կամ նոր տարածքներ ձեր կերը։ Հուսանք, որ Աստված
մեր բարերարներին իմաստնություն կհուշի, օգնելու աշխարհում միակ հայ աշխական արվեստի դպրոցին։ Ուրեմն Սևեռուն նպատակներով, գաղափարներով երկու տասնամյակ առաջ հիմնվեց Ջիվանու անվան դարբնոցը, զորացնել հավատը նոր սերնդի մեջ, նպաստել աշուղական անեղծ երկի ավանդույթների վերականգնմանն ու փոխանցմանը։ Ավակները երթվեցին ուսուցանել իրականությանը սթափ նայելու, ազգային պատվախնդրությունն ու հպարտությունը երկրային ամեն ինչից վերդասելու արվեստը։ Ահա նրանք, մեր դասականները, ովքեր իրենց ներկայությամբ ու խոսքով էպիկական շունչ հաղորդեցին պատմական հավաքին։ Ինչ միշտ զարմացնում է Սայաթնովայի, ասել թե Մեղեդիները, Ջիվանու Մեղեդիները, ինչքան ֆանտազիա, ինչքան երևակայություն, ինչպիսի ազգային հենք, իհարկե սխրանք է, եւ այս նախաձեռնությունը իրականացվում է, ժողովուրդը կարող է իր ազգային երկին, իր ազգային Մեղեդիներին, նա նրանով հագենում է, մենք քրիստոնեական արևելք ենք, եւ այդ քրիստոնեական արևելքը իրեն ավելի քան զգացնել, իրեն ավելի քան դրսևորում է երաշխության բնագավառում։ Եվ հիմա 20-րդ դարի ավարտին, 21-րդ դարի շեմին, իսկապես հերոսությունը Թովմասի արած գործը։ Ես համարում եմ արդարության վերականգնում, ետ բերելու համար լոբ գործրած, իսկ ես ողջունում եմ դպրոսի հիմնադրումը, եւ հույսն եմ, հետագայում հավատ ունեմ դպրոսը կդառնա կատարյալ դպրոց։ Կա հայկական դարդարդություն, հասկացություն։ Ըստ իս, այդպիսի առանձնահատկություններից մեկն էլ մեր լուսանական արվեստն է։ Իր զարմանալի օրինակներով, չքնաղագույն մեղեդիներով, խոր փիլիսոփայական մտքով։ Ես սրտանց ուզում եմ ողջունել մեծ Ջիվանու անվան դպրոցի բացումը, ստեղծումը, այսօրվա օրը թող մտնի մեր մշակույթի պատմության մեջ, քանզի ծնվում է մի դպրոց, որ պիտի կրի մեծ Ջիվանու անունը։ Զարմացած եմ այս կոլեկտիվի բոլոր անդամների նվիրվածությամբ, Թովմաս Պողոսյանի գլխավորությամբ, իրոք նրանք երկամոլ են, արվեստամոլ են, եւ հենց դրանով, հենց դրա համար իրենց փառք եւ պատիվ։ Թող միշտ առնեմ իմ սազը ես, տաղեր ասեմ Սայադի պես, իմ աննման Անուշ Յարին, էշխով գովեմ ամբողջ տարին, առանց Յարի կյանքը հեչ է, թե դրախկա սիրո մեջ է, համազասպի սերն է անդակ, եթե սիրտս դնեն վանդակ, երկս պետք է թրշի գնա, քանզի սերը թերն է նա, առանց Յարի կյանքը սուտ է, թե դրախկա ձեզ մտակ, սիրո մեջ է, սիրո մեջ է, սիրո մեջ է։ Պատկերացնում եք, չէ՞ պարտիս անվան դպրոց են բացում, ես շատ ուրախ եմ, շատ զգացված եմ, շատ շնորհակալություն եմ ձեզ, Մարտյան, ես շատ եմ շնորհակալ եմ ձեզ։ Ամեն ինչ գալիս է գուսանական, դեր գողթան գուսաններից, աշուղներն են շարունակել այդ դպրոցը, ժողովրդական երկն է դրա շարունակությունը եւ դրա հիմքի վրա Կոմիտասն է, Կոմիտասից հետո Խաչատրյանն է, Կոմիտասի կվարտետն է, մի խոսքով սրանք բոլորը ինչքան էլ երևութապես տարբեր, բայց գալիս են նույն արմատներից։ Մենք հայ մշակույթի ճակատագրով այրվող մարդիկս, որոնք ամեն օր վրդովում են, պատ-պատ են խփում այս անկումները տեսնելով, սրտանց ուրախ ենք, որ կան այսպիսի, ինչպես ասացին, երաշտամոլներ, երկամոլներ, ենտուզիաստներ, նվիրյալներ, որոնց վրա մենք կարող ենք հենվել, հուսադրվել եւ հավատալ մեր ապագային սեղմի իրատամդ։ Դու ամենքի մոտ բացեբաց լալու իրավունք չունես, թեկուզ վշտահար, թեկուզ թևաբեկ, զենքերդ տալու իրավունք չունես, դու իմ ժողովուրդ ինչ էլ որ լինի, վերջին զինվորն էլ ընկնի արնական,
Այսպես տարիները կսահեն, տասնամյակներ կդառնան, հոբելյանները կհաջորդեն իրար, երկյուղած դպրոց կգան նորերը, իղ ձերով կգան, կգան դպրոցի կենսատու հնչակների ունկնդիր, ու այսպես հար հարատև կմնա մեծերի օրնանքով ծնված ջիվանու անունը կրող դպրոցի ժամանակ։ Thank you.